Ես Մայրաթուրի Էռնեկյան հանրակրթական դպրոցի ուսուցչուհի եմ եւ առաջին անգամ եմ այս տարի մասնակցում այս մրցույթին։ Համոզված եմ, որ հաջորդ տարի նորից սիրով կմասնակցեմ։ Ռագածոտնի մարզ Ագարակի միջնակարգ դպրոց։ Այս մրցույթին մասնակցել եմ որպես հայոց եկեղեցու պատմության ուսուցչուհի։ Բավական հետաքրքիր մրցույթ էր, առաջին անգամ եմ մասնակցում, ինքը իր ձևով, տեսակով շատ հետաքրքիր էր, կասա եւ շատ օգտակար։ Մեկ անգամ եւս արժևորվում ես որպես ուսուցիչ, զգում ես, որ ինքը դեռ աշխատելու տեղ ունես։ Մրցույթները օգնում են, նպաստում են, որ հասկանաս, որ դու ինքդ դեռ աշխատելու տեղ ունես, դեռ ինքնակրթվելու, կատարելագործվելու, դու ինքդ քեզանով զբաղվելու։ Ու զգում ես, որ պետությունը, Մայրաթուրը դրանով հետաքրքրված են, այսինքն այսօր ավելի շատ կարևորվում են։ Մի պահ որ ուսուցիչին մի կողմ էին մղել, այսօր արդեն ուսուցիչը որպես անհատ կարևորվում է, որպես սերունդ դաստիարակող։ Շատ հետաքրքիր, լավ մրցույթ էր, կասեի։ Եվ այժմ ընդունում եմ առաջին մրցանակի արժանացած Միակ ուսուցչի անունը, որը քիմիայի մասնագետ է եւ նրա անունն է Անուշ Խաչիկյան, Երևանի Երգեյանի անվան 215 ավագ դպրոց։ Լավագույն ուսուցիչ այս մրցաշարին ես մասնակցում եմ առաջին անգամ։ Եվ նման մրցույթները կարծում եմ մեկ անգամ եւս լիցք են հաղորդում ուսուցչին իր այս սուրբ գործի մեջ ավելին տեսնելու, ավելի կատարյալ վիճակում գտնվելու եւ մեր մտած սերնդի դասիրակության եւ կրթության այս խոշոր աշխատանքը այնպես կազմակերպելու դպրոցում, որ առաջին հերթին արժեքային համակարգի բարձր մակարդակը ապահովի երեխայի իր կյանքի ընթացքում, նրան զուգահեռ քայլելու ընթացքում։ Եվ կարծում եմ մասնագիտական կողմնորոշումից բացի առաջին հերթին մարդ դասիարակելը մեր մեծագույն պարտքն է, մեր սովորական ուսուցիչը, որը ինքը աշխատում է իր ամբողջ կյանքի ընթացքում բարին արարել, բարին սերմանել, առաջին հերթին դացիլ է տալիս երեխայի հոգում, նա դառնում է լավ մարդ, որից հետո լավ մասնագետ։ Ձեր հաջողության բանաձևը ո՞րն է։ Կրտնաջան աշխատանք, միշտ նվիրում, միշտ պատրաստ եմ մտնում դասապրոցեսին, շատ եմ սիրում երեխաներին եւ անպայման պատասխանսերը ստանում եմ։ Շատ եմ սիրում մատաղ սերնդի բոլոր տարիքի երեխաներին, մատաղ սերնդի այդ ներկայացուցիչները իմ կյանքի իմաստ են հաղորդում։ Եվ ես ոչ մի վարքյան առանց նրանց չեմ կարող։ Շատ են եղել տարբեր առիթներ աշխատանքի տեղավորվելու, ուրիշ բնագավառներում աշխատելու, բայց ես սիրում եմ երեխաներին եւ ոչ մի վարքյան առանց նրանց իմ կյանքը պատկերացնել չեմ կարող։